Պապ, ինձ 30,000 ա պետք, կտաս։ Բալես, այդ երբ ա այդ լուրը տարածվել, որ Microsoft-ը մերն ա, Apple-ը մերն ա, 30 Դոլար չէ, պապ, դրամ։ Այս դրամի մասին եմ խոսում։ Ես 30,000-ը մի քեզի որտից ես նոր տարվա բերան։ Էլի, ախր ինձ փող ա պետք, դու էլ չես թողում աշխատեմ, ասում ես դասերը ավելի կարևոր ա։ Նախ դասերը ավելի կարևոր ա, երկրորդ Տիչին ա փողոցի վրա, ով ա փող ուզում։ Լսեն ստեղից, գիտես, Տիչինայի վրա փող չենք ուզում։ Պապ, խնդրում եմ, եղածը ընդամենը 30,000 դրամ ա։ Բալես, ժոստկի զուգարանի թուղթ եմ առնում, ըստ քեզ ես 30,000 դրամ հիմա ունեմ իմ գրպանը։ Իս ինչ էժան սուպերմարկետ ա, մեր հետ գնացել ա ես իմ որտեղանից առևտուր անում, լսե, բուդա 4950 դրամ ա կիլոն։ Էս պայից սկսած մեր ընտանիքը խնայում ա։ Պապա, կլինի իմ փողը տաս նոր խնայես։ Էս դու ընտանիքից չես ես, էս պայից սկսած սկսում ենք խնայել 30,000։ Լավ, էլի, խնդրում եմ։ Հենց հիմա ասա հայտնիներից ով ա, ինքը տալիս եմ։ Չգիտեմ։ Հայկ Կասպարովն ա։ Չկա կոպեկն փող, գնաս դու։ Դու ամոթ չես անում, Հայկ Կասպարովին չես ճանաչում։ Խայտառակ ես անում մոտը, հայտնի մարդ ա, ինքն էլ այս արժի մարկետից օգտվում։ Տիչինայ ա ոնց որ ապրում ստեղ Տիչինայի վրա։ Ի, մյուս անգամ գալուս մտնում ես, տենում ես իրան, բարևում ես։ Բարև Հայկ ձեձե։ Հա, վերևը ֆուդ կորտ ա, մի հատ էլ հաց ուտենք ու գնանք։ Պապա, համ ասում ես խնայենք, համ էլ ֆուդ կորտում ես հաց ուտում։ Նախ այդ կանոնը մի քիչ սխալ ես հասկացել, ձեր վրա խնայել, երկրորդ սեղ էժան ա։ Ձեր վրա խնայել, քրոջը, քո մորդ վրա չեմ կարող։ Տես դե։